ավելի խոշոր շահերը այսպիսի իրավիճակ են ստեղծում, որտեղ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության շահերը պաշտպանված չեն։ Իրանք պաշտպանված չեն նաև այն պատճառով, որ մենք ունենք մի կառավարություն այսօր, որը բացարձակ գտնվում է արդեն ինքը սկզբից գնաց այդ ոչ միթիզական այդ բանի ուղղությամբ, ծայրահեղական ինչ որ ազգայնական դիրքերից բան եւ այլն, մերժեց բոլոր պլանները։ Մենք խոսացինք ժամանակ չէր տպում ձեր պահանջը, այդ պահանջը, այդ պլանը 2019 թվի թաքցնում են։ Ի դեպ, նայեք, այդ 2019 թվի պլանը, որը հրապարակվեց վերջապես մեր ճնշման ներքո, դա խայտառակ մի հատ բան է բացահայտում, այդ թեման ինչ որ կարացան քնացնել։ Այն ասեմ, հա, բայց ինքը չի էլ թաքցնում, չէ՞, ասում է, որ ես համաձայնվեի, օրինակ, անգամ պատերազմի ժամանակ։ Հա։ Համաձայնվեի կանգնեցնել, հա, ինձ կհանեին դավաճան։ Ինքը չի թաքցնում, այդ մարդը ասում է։